երբ որ ասում ես ով չի ուզում խաղաղություն, հետո գնում դրոշ ես վառում, դա էլ ինձ հիշացնում է այն արտահայտությունը, որ ես դեմ եմ բռնությանը, որ բռնություն եմ տենում, ուզում եմ տեմ սենց տամ բերնին։ Հասկանում եք, այս մարդկանց բրենդը իրականում մի հատ X պահից դարձել է քինախնդրությունը, դրոշ վառելը ու չի կարա, չէ, իրանց գոյությունը ընդհանրապես դառնում է իջիկ, հենց դրա համար էլ հիմա իրանք իրանց ոնց են պահում, բոլոր երիտասարդ եղել ենք, կհիշենք կռիվների ժամանակ կային մարդիկ, որոնք տենց այդ թեժ կետից հեռանում էին ու հեռվից սկսում էին հայհոյել, գոռգոռալ, բայց անպայման պահում էին այդ անվտանգ տարածությունը, որպեսզի հանկարծ որևիցե վտանգի դեպքում կարողանան ճողոպրել։ Հիմա իրանց արածն էսա, որովհետև իրանց ձևակերպման բացասական իմաստով ճակատագրական, իսկ մեր ձևակերպման դրական իմաստով ճակատագրական բանա քննարկում եւ ստեղ չկա այդ մտքերի բախումը, որովհետև իրանք արդեն ձևակերպել են, որ պետությունը իրանց հետ ինչ կապ ունի։ Դե եթե պետությունը իրանց հետ ինչ կապ ունի, իհարկե ճակատագրական պահերին էլ իրանք պետք է հերվից հայտարարություններով տենց փորձեն ինչ-որ բան անեն, բայց ես ինչ էի ուզում ասեի, ինչքան էլ իրանք սենց բաներ անեն, մենք այսօրվա կարևորությունը պետքա չմոռանանք, եւ այո, ես ուզում եմ փաստել, որ սա իմ երազանքներից մեկն էր, որ այս ամբիոնից մենք մի օր կխոսանք ոչ թե սպասվելիք, այլև հաստատված խաղաղության մասին։